Чрезвычайное происшествие։ Երեկ էլ ոնց որ այդ խոսքից վրա ինչ այլանդակներ են ստե, մեկին ապտակեցի էլի, տեղացի։ Ինձանից մի գլուխ բոյով, ջանով, բան, ինքն էր սխալ էլի։ Ուշ կպատմեմ։ Շատ այլանդակ տեղ է, ես մանրամասը հիմա ջղայնացած եմ, հետո կպատմեմ, բայց տեսեք, այսքան Աստծուն դիմում եմ, չէ, ոչ մի բան։ Դրանից հետո վազեց էլի միգրացիոն, արա ասի տվեք մի փաստաթուղթ ռադս քաշել, բայց ես չհասկացա Աստծուն։ Միևնույն ժամանակ այդ տականքը Միրզոյանը, այդ բոզի տղեն, ուրեմն հերիք չի ինձ իրան առանձնատուն ա կառուցում, կայֆեր են անում, ես չհասկացա Աստծուն, ես չհասկացա Աստծուն։ Այդ բոզի տղուն օրենքի կարգով գիտեք ինչքան եմ դիմել։ Ասում է, չեն ու բա լավ եմ անում, պիտի անպատվեմ ասեմ։ Բայց ես Աստծուն չհասկացա, իմ նկատմամբ հանցագործությունը հերիք չի կատարում էլ։ Ուրը իրանց տալիս ես, որ այդքան թալանել, չհասկացա, բել Աստվածը ո՞րն ա, արա։ Ես չհասկացա։ Ես չհասկացա այդ իշխանությունները, որ դրել ես Նիկոլին, ես իմ համար չէ, ես նախ չեմ ընտրել, ես միշտ էլ դրանց դեմ եմ, ես իմ ում համար ես դրանց դրել, բա իմ վրա խի ես այդ սրիկաների, բա ոնց ասեմ, ես քրփում եմ Աստծուն։